Եկեն ինչ պիտի անես։ Դե մոդա է։ Լավ որ մոդա է, ծախեմ։ Ծախեցի, հետո հասկացա, որ իսկականից մոդա է։ Տուն ինչքան շոր ունեի, ճղի ու ծախի, ճղի ու ծախի ցավը տանի։ Հասկացա, որ պահանջը ավելի կշատնա։ Գնացի գյուղ, այնտեղ ինչքան հին, ճղած շոր կար, բերեցի ու ծախի։ Ու այդպես քիչ-քիչ մտա շորու բիզնեսը։ Վայ, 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 այդ գյուղի ճղած շորերով սենց հարստացար, հա։ Ես քեզի հո չեմ խաբե ցավը տանի։ Հա չէ, դե ոնց կխաբես դու ինձ, առևտրական ենք խոսում։ Շնշող է, լրիվ դարձար ֆիլմի հերոս։ Ես կասեի գեղի հերոս։ Լավ, ոչ ինձ, ոչ քեզ, գեղ ֆիլմի հերոս, բայց ասա, որ հագուստը շատ գեղեցիկ է։ Հագուստը ինքը իրանով գեղեցիկ է, բայց արի մի հատ գինը նայենք։ Պետք էր, որ ծնողական գներ դնեին վրան։